ժողովրդեն ծնած եւ ժողովրդին ծառայելու գործված գազմագերբության 120-ամյակի նշումը Հալեբի մեջ կայացավ մեծաթիվ սուրի հայերու մասնակցությամբ։ Ժողովրդային անդիսության կմասնակցեին Հալեբի հայ 3 համայնքաբեդերը, Հայաստանի Հանրապետության Հալեբի գլխավոր հյուպատոսը, Սուրիո խորհրդարանի հայացքի երեսփոխանը, ազգային իշխանության եւ Հալեբահայ միություններու գազմագերբություններու ներկայացուցիչը։ Ժողովրդի սեթ հայրենիքի համար գարկախոսով մեկնարկած տոնակատարության ընթացքին հանդիսավարները ներկայացուցին տաշնակցության 120-ամյակ հորդունեությունը։ Ասկի սիրտեն փխած եւ ասկի իղձեր իրականացող ուսակցության երբ բնե որ վիճի շարունակվի։ Ներկայացված նյութերուն համահունչ ընթացավ գեարվեստական հայտակիրը, ասկային ապոհական երկեր, ասմունք, դասական ստեղծագործություններ։ 120-ամյակը հայ ապոհական տաշնակցության համար լոկ 120 տարիներ չեն եղած, այլ սխրանքներով պատմության 60 տարիներ եղած են։ Մանոյան իրադեսական վերլուծությամբ կատարեց տաշնակցության 120-ամյա ուղի քնահատումը։ Անդրադարձավ Հայաստանի եւ Արցախի մեջ տաշնակցության վերընթացման 20-ամյակի խորհուրդներուն, այնուհետև լուսարձակի դակ առավ ուսակցության մեռօրյա գործունեությունը։ Ահա այս հասկացությամբ է, որ տաշնակցությունը հետամուտ է ապրապնդել Սփյուռքի ազգային ինքնությունը եւ գազմագերբել անոր քաղաքական դերակատարությունը, անոր կարողականություններ ուղղելու համար դեպի Հայաստանի պետականության հզորացում եւ հայ դատի հետապնդում։ Հանդիսության եզրափակիչ Բատկամը փոխանցեց Պերյոհայոց թեմի Փարեջան առաջնորդ Գերաշնոր Դերշահան Սրբազան եւ Իսկովոս Սարգսյան, հայտնելով, որ երեք տարաշրջաններու վրա երկարող հույթայի պատմությունը անբաժան մասնիկն է հայ ժողովրդի պատմության։ Զարմիկ Ողիկյան, Մարիա Կապրիենյան, Վերդ Ողիկյան, Երգիր Նայսոր, Հալեբ։